յուրաքանչյուրը կխափնվեր։ Դու այնքան համոզիչ էիր խաղում, որ ոչ ոք չէր հասկանա ով ես դու։ Այսօր ես փախչում, բարձո աղջիկ։ Սպարտակ Բալայանի հարճը չես, թե ինչ-որ ուրիշ մարդու եմ տեսնում։ Բարոյականները պատի ինձ փող տան, որ ես նայեմ իրանց։ Ես երբեք չէի ուզենա, որ դու իմանայիր այն, ինչ որ իմացել ես։ Որ մինչև մահցի ծաղեր վնաս, հա՞, հա՞, որ քո կեղտոտ, որ քո կեղտոտ հոգով ինձ տանեիր դեպի մահը, հա՞, ես էլ հիմարս ուզում էի քեզ փրկել իմ կյանքի գնով, իմ կյանքի գնով, որ ես չգիտեմ էլ ինչքան մնաց է ինձ ապրելու, ուզում էի քեզ փրկել իմ զրից ապետ փրկվել քեզնից, ահ! Իմ ու հետ տղայի հետ հանդիպումը պատահականություն էր, ես արդեն գիտեի իմ հիվանդության մասին։ Երբեք էլ հիվանդ չես եղել, այդ ամեն ինչը քո ծրագրի մի մասն է եղել, սրտաճամլիկ պատմություններ, արցունքներ, այդ քո ծրագրի մի մասն է։ Կարող ենք միասին գնալ հիվանդանոց, դու կհամոզվես, որ ես քեզ չեմ խաբում։ Ավելի լավ, գնա ու ների, քեզ հետ հասնում, ինձ սպանելուց հետո քո նմանները պետք է չապրեն, հասկանում ես, քո նմանները պետք է արև չտեսնեն ընդհանրապես։ Ես բուժվելու համար գումար չունեի, ու այդ տղայի առաջարկը ընդունել եմ, որ կարողանամ բուժվել։ Իշկույր եմ եղի, որ քո իրական պատկերը չեմ տեսել այսքան ժամանակ։ Ես մտածում էի, որ իմ կյանքում էլ ոչ մի բան ինձ զարմանքի չի բերի։ Գիտես, իմ ու քո երկրորդ հանդիպումից ես մոռացել եմ մեր պայմանավորվածության մասին։ Ես մոռացնել տվի, չէ՞։ Ես քեզ սիրահարվեցի, սիրեցի ես քեզ։ Սուս մնա, ինձ հիմա սուս մնա, թե չէ կսատկասնեմ քեզ ստեղ, ես քեզ լուրջ բան եմ ասում, ավել լավ անկեղծ ես, թե չէ կսպանեմ ես հենց ստեղ քեզ։ Ես քեզ սիրում եմ, կարող ես սպանել, եթե ուզում ես, ավել լավ մեռնեմ քո գրկում։ Ես գիտա քո անունը, դու վարձու աղջիկ ես, քո նման անբարոյական մարդիկ իրաց մարմինն են վաճառում, բայց դու ավելի հեռու ես գնացել, դու ամենակարևորը, դու քո հոգին ես վաճառել։ Դե հիմա ինձ ասա,
Ինձ ասա ինչքան պետք է վճարեմ մեր անցկացրած օրերի համար։ Կամ էլ ինձ ասա, Սպարտակ Բալեյանը քեզ ինչքան է խոստացել, որ վճարի։ Ես իրանից ավելի շատ կարամ վճարեմ։ Դե ասա տենամ ինչքան հատավ է։ Ալիքս ինչ ավիճակը, կրվին է չես ընգել։ Լավ բան չկա, եթե դեռ կրվել եմ ես։ Հասուն դրա համար երկու չէր գալիս, չէր երևում, չէր զանգում։ Այորեն գլուխսն էս խարն այնքան պրոբլեմներ կա, չես պատկերացնում։ Մայն շտապ գումարապետ։ Չհասկացա, ոնց թե գումար, դու գումարի պրոբլեմ ունես։ Չունեի, հիմա ունեմ։ Ռուսաստանից ապրանք եմ սպասում, բայց պայմանավորվել ենք, որ գումարի կեսը սկզբից տամ։ Կարող ես չպատմել մեկ այդ գործերից, ես բան չեմ հասկանում։ Հիմա կարաս օգնես, թե չէ։ Մամ, պապան զանգեց ու ասեց, որ գալիս է ինձ վերցնի, տեղը գնանք։ Հիմա է գալիս։ Եթե հիմա է գալիս, շատ լավ է, Ալիքի հետ էլ կծանոթանա։ Ինքան լավ պապա ունեմ, դու պետք է իր հետ ծանոթանաս։ Ալիքի հետ դույով մի խոսի, Ժակլին։ Ինքը չի նեղանում, թե նեղանում եք։ Չէ, Ազիզ ջան, դու ինձ դույով դիմի, հրավ բալես։ Ես շուտով քո պապան եմ դառնալու, բա ո՞նց։ Ես պապա ունեմ, եւս մեկը ինձ պետք չի։ Աղջիկը շատ բարդ բնավորություն ունի, քեզնից միայն համբերություն է պահանջվում։ Դա Երան ջան, դու գիտես, ես շատ համբերատար մարդ եմ։ Կներես ինձ։ Լսի, չի հասկացա, հիմա օգնում ես, թե… Իհարկե կօգնեմ, եթե գումարը քիչ է կօգնեմ, բայց ինչքան ունեմ, Արտուրից էլ կարող եմ վերցնել, ինքան պայման կօգնի քեզ։ Երեն, ես չեմ ուզում, որ քո նախկին ամուսինը ինձ ես վիճակում տեսնի, ուզում ես ես ավելի լավ գնամ։ Արդեն ուշ է, Արտուրն եկավ։ Լսի, լավ, այս ենց անենք։ Մի տեղ ասա ես մտնեմ, ինչև ինքը գնա, էլի ես չեմ ուզում ինքը ինձ տեսնի։ Բայց ինչքանով է հարմար, որ դու տանը պահկվես։ Երեն, էլ եմ կրկնում, ես չեմ ուզում քո ամուսինը ինձ ես վիճակում տեսնի, չես հասկանում։ Պապաս եկավ։ Բալես, չասես, որ Ալիքը ստեղ է, հա պապային։ Ինչի՞։ Դե, Ալիքը այդպես է ուզում։ Վախենում ա պապայից ես։ Ժակլինա, մի ջղայնացրա ինձ, արա այն ինչ, որ ես քեզ խնդրում եմ։ Լավ, մի բարկացի, չեմ ասի։ Բարև։ Բարև։ Պատրաստ ես։ Գնա վերարկուս վերցնեմ կամ։ Ինչ-որ բան են, չի՞։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Լուծվեց քո առավոտյան խնդիրները, նորմալ է ամեն ինչ։ Երբ որ այդ տականքին բռնեմ, ամեն ինչը կլուծվի։ Պակը գտնես, բա ինչ կանես կազլինը։ Ես պատրաստ եմ։ Դե ձեզ բարի ժամանց։ Կարող եմ միանալ ես։ Չէ։ Չէ, ինքը շատ զբաղված է։ Նայ։ Այո։ Ես ես երեխուտ հերես ինչ անհաջող կերպ արա։ Լավ է, Ալիք, վերջացրա։ Արտուրը շատ լավ մարդ է, տենց բաներ մի խոսա, խնդրում եմ։ Հա, շատ լավ մարդ է, շատ լսի։ Հիմա չորոշեցի, օգնում ես, թե չես օգնում։ Դե ինչ, ինչի եմ այսքան ինքս ինձ տանջում։ Ինչի, ինչի եմ զարմանում։ Կամ էլ լավ, ինչի եմ տրամաբանություն մանգալի քո տրամաբանությունից դուրս քայլերից։ Ես ապրել էի ուզում, բայց դրա համար գումար չունեի։ Ես գիտեի, որ ես վատ բան եմ անում։
Ես չէի մտածում, որ այդքան խորը ցավ կպատճառեմ այն անծանոթին, ում հետ պետք է ծանոթանայի։ Սուս! Սուս, դուք եւ այցեղը պետք է վառվեք դժոխքի կրակների մեջ։ Գիտես ինչի, որտեվ դուք ձեր ճանապարհին ինչքան բարի, սիրուն բան կա ոչնչացնում եք այդ ամեն ինչը, երբ որ մեր Տեր Աստվածը սերա բաժան է։ Դուք հաստատ այդտեղ չեք եղել, չեք վերցրել սերը։ Ես քեզ սիրում եմ։ Հիմա ինչ ասում եմ ճշմարտությունը։ Դուք չգիտեք սերն ինչա։ Ձեզ համար մենակ փողնա, փարքնա, ձեր դիմացինին ստորացնելու կարողությունն ա։ Օրինակ, քեզ ինչի համար էր պետք մի հատ անկեղծ, բարի մտադրություններով ինչ-որ մի հատ տղա, չէ, դու պարտադիր պետք է ոչնչացնես դիմացինիդ, մանավանդ որ դրա համար լավ մարդավարի վարձատրվելու ես։ Տանոքանի անգամ ասեմ, ես մոռացել եմ իմ առաջ ինչ նպատակա դրված մեր հանդիպման առաջին իսկ օրվանից։ Ես էլ երևի Ալեն Դելոնն էի, կամ ինչ որ մի հատ հարուստ շեյխի տղա էի, ու առաջին դեպքում դու տեսքիս, երկրորդ դեպքում փողերիս վրա սիրահարվեցիր։ Տեսար թե չէ, քերվեցիր մի անգամից, սենց գնացիր ես կոմենքով, մեկ էլ հասկացար, որ ես հատուկ քո համար եմ ծնվել, դու էլ իմ համար։ Էտա։ Այո։ Ու թող քեզ համար իմ պատասխանը հեչ համարցակ չթվա։ Ես ասում եմ, այն ինչ կա։ Սասվում եմ ուղղակի քեզ նայելուց։ Սասվում եմ այն մեր ապրած օրերից։ Ես քեզ լուրջ եմ ասում, զսվանք ես գալիս ուղղակի։ Բայց ամեն մեկտեղ շնորհակալ եմ քեզ, դու Տեր Աստծուն, որ եւս մի անգամ հասկացա, թե դուք ինչ կարգի արարածներ եք, թե ձեզնից ինչ կարելի ընդհանրապես ես կյանքում սպասել։ Զուրջ են ասում, զուրջ են ասում, որ օրորի մեծանալու համար դառը կյանք պետք է անցնես էլի։ Այդքան աշխատել ես, այդքան ջանք ու երանդ ես օգտագործել, իսկ ես ուրիշ կերպ չեմ կարում, ես գնահատում եմ քո արած աշխատանքը, ես միշտ առատաձեռն եմ, նույնիսկ քեզպես անանուն երևույթների հետ։ Ես քեզ իսկապես եմ ասում, մեղք ես, հիվանդ աղջիկ, հիվանդ, շատ հիվանդ աղջիկ, քնա բուժվի։ Տանո, խնդրում եմ լսիր, ես հիվանդ եմ, ես քեզ չեմ խաբել, խնդրում եմ լսիր, ես հիվանդ եմ, ինչպես նաև սիրում եմ քեզ։ Ապրես, այս ենց դերասանդես, որ ես տեմպերով շարունակես, մեծ բևերի կհասնես, ես քեզ դա ծանկանում եմ, բայց մի բան լավ իմացի, որ ես քո ճղճիմ երկրպագուների շարքից դուրս եմ եկել, ուսավ վերջին ողջույնն էր քեզ։ Սիրում եմ քեզ տանը։ Ընկել եմ,
Ես ընկել եմ այն բարձունքից, ուր հասել էի քո թույլտվությամբ։ Իսկ այժմ ընկնում եմ, ինչն ինձ համար անընդունելի է։ Ինչ ես ինձնից երես դարձրել Տեր, ինչ ես թշնամիներիս ուժ տվել, իսկ ինձ գառան նման գցել ես նրանց երախը։ Թե արդարություն ես հաստատում, ինչի ես գնով, ինչի ես ձևով ու ինչի հիմա, երբ ես պատրաստ չեմ դրան։ Դու ինձնից լավ գիտես իմ կյանքը, իմ մեղքերն ու սխալները, բայց ես դրանցից երբեք չեմ հրաժարվել։ Քեզ մոտ գալով միշտ էլ խոստովանել եմ, որ արդար չեմ ապրում։ Գիտակցել եմ, որ հատուցելու եմ, բայց ոչ ես ձևով, ոչ հիմա։ Ինչի ես թողնում, որ թշնամիս ինձ ոտնատակ տա։ Գիտեմ, դու հենտեղ վերևում լսում ու ասում ես, արդարություն եմ հաստատում, բայց չէ, որ ես այդ արդարության համար շատ թանկ եմ վճարում, քան իմ անարդարությունների զոհերը։ Դու լավ գիտես, որ ես ինչ արել եմ, ընտանիքիս համար եմ արել։ Ես իմ կյանքից բան չեմ հասկացել։ Ուրիշ հարուստների նման աշխարհը ոտիս տակ չեմ տվել։ Դրսերում կղզիներ ու վիլաներ չեմ առել։ Պարզապես պայքարել եմ։ Իմ կյանքը մինչ օրս պայքար է եղել։ Աշխատել ու ունեցվածք եմ դրել երեխեքիս համար։ Փորձել եմ տալ նրանց այն, ինչ ինձ իմ ծնողները չեն տվել։ Ախր միշտ հավատարիմ եմ եղել, ուրիշների պես սիրուհիներով ու հարճերով չեմ կերվել, ես ու իմ ընտանիքը։ Ինչի ես պես դաժան, հմ։ Են հարվածները, որ նրանք պիտի ստանային, ես ինձ վրա եմ վերցրել։ Ես եմ անցել են փշոտ ճանապարով, որով պիտի նրանք անցնեին։ Չէ, ես ինձ չեմ արդարացնում։ Գիտեմ, ամեն ոք պիտի հատուցի իր մեղքերի համար։ Բայց ես ուզում եմ քո առաջ կանգնել ահեղ դատաստանի օրը։ Միայն քո առաջ, Տեր, միայն քո առաջ, Տեր։ Բարոյականները պատի ինձ փող տան, որ ես նայեմ իրանց։ Ես երբեք չէի ուզենա, որ դու իմանայիր այն, ինչ որ իմացել ես։ Սոտու անիմաստ կյանքը, լցված լիքը առնետներով ու օձերով, որոնք իրենց տեսքով համայում են, հետո փաթաթվում պարանոցիդ ու խեղդում, ումա պետք ես կյանքը, եթե դադարում ես աղատալ մարդ կոչվածին։ Ինձ կյանք տված կնոջ վրա էի զարմանում, բայց զարմանալ պետ չէր, բոլորն էլ այդպիսին են։ Արա խապում եմ, արա, ես ու քո պես ես չէի խապի։ Ոնց ես քեզ զգում։ Ես քեզ շնորհակալ եմ, Բալայան, դու ինձ ապրելու իմաստ ես տալիս ամեն անգամ,
Երբ ինձ թվում է լաբրելու կարիք չունեմ, մի մոտելությունն ինձ ստիպում է քեզ դարձնել իմ նպատակն ու անել այն, ինչ ուզում էի անել, բայց այդպես էլ չարեցի։ Կարող ենք միասին գնալ հիվանդանոց, դու կհամոզվես, որ ես քեզ չեմ խաբում։ Աստղեր, երկինք, ինչ խոստումներ էի տալիս, տավայտվում էին նրա հիվանդության մտքից, բայց դու միասա աղջիկն այդ ընթացքում Բալայանի հետ մի լավ ծիծաղում էր ինձ վրա։ Հասկանում եմ, Բալա, սխալն իմն էր, եթե ես օրինակ քեզ ասեի, որ շտապում եմ, ու ինչ-որ բան կմտածեիր, դասկիքի կասեիր ու այսքան բանը չէր պատահի։ Ինքը վատ մարդ է, պապ։ Շատ վատ, աղջիկս, շատ վատ։ Վատ մարդկանց ոստիկանները պատժում են, չէ, պապ։ Եթե միայն Սպարտակ Յուրովիչը թույլ տար, ապա նրան հիմա իսկապես ոստիկանները պատժելուց կլինեին։ Ես էլ գլուխ չէի ջարդի, թե դրան որտեղից գտնեմ։ Պապ, մի բան ասեմ, բայց մամային չասես, հա։ Այդ Մաման այսօր ինչ-որ են չէր, ինչ եղել, որ չի նեղացել իմ կոպիտ խոսելուց։ Մաման հյուր ուներ, դրանից էլ անհանգիստ էր։ Ինչ հյուր։ Իր այն ընկերը, որին ես տենցը չսիրեցի։ Ժակլինա, չի կարելի։ Դու որ եկար, ինքը մեր տանն էր, բայց դուրս չեկավ, թաքնվել էր, պապ։ Ինչի, ինչ էր թաքնվի, ինձանից էր վախենում, թե չգիտեր, որ ես ու մայրդ վաղուց միասին չենք։ Մաման էլ էր ուզում, որ մենք շուտ դուրս գայինք, որ դու չտեսնեիր նրան, շատ տարօրինակ էր։ Քիչ փորձություն էր կյանքը ինձ համար պատրաստել։ Վերջինը որոշեց ավելի դաժան գրել։ Ես մահ եմ ուզում, այն ինձ կազատի ամեն ինչից։ Մի գուցե դու ինձ պարգևես այդ երանելի մահը։ Դու զարընցում ես, կարծես ուղեղից հաշմանդամ դարձած լինես։ Լավ էլ հասկանում ես, որ իմ խոսքերն ու դատողությունները տեղին են։ Ումա պետք են կյանքը, որ ես ունեմ։ Քեզա պետք։ Ինձ այն պետք չի։ Ես հոգնել եմ ես կյանքից, ես ապրելուս նպատակը չեմ տեսնում, էն էլ ես պահին, երբ ողջ եմ ու մեռած միաժամանակ, թե կասես, որ այդպես չի լինում։ Լինում է, իմ սեփական փորձից ելնելով եմ ես դասում, դես ես ապրում եմ, կենթանի եմ, պայքարում եմ։ Որովհետև ընտանիք ունես, նպատակներ, ամեն ինչ, ինչ պետք է ապրելու ու պայքարելու համար։ Իսկ ես այսօր ավելի մերկ եմ ու դատարկ ձեռնքան այն օրը, երբ լույս աշխարհ եկա։ Անջել, դու ոտքի կկանգնես, իմ անջել։ Չեմ ապում, Քինվի, չեմ ուզում, ինձ պետք չէ այս խղճուկ կյանքը, չեմ ուզում ապրել։ Բայց դու որդի ունես, աղջիկ ունես, հանուն որոնց կարելի ապրել, արժի ապրել։ Նրանք ատում են ինձ, նրանք իմ մահն են ուզում, բայց ես նրանց հասկանում եմ։ Ինչ եմ արել ես նրանց համար, ոչինչ, միայն ցավ եմ պատճառել, ցավ, որ այս պահին ինքս եմ վայելում։ Դու պետքա տեսնեիր, թե նրանք երկուսը ինչպես էին տանջում քեզ համար։ Նույնիսկ հեքիաթում լինում են պահեր, երբ հավատում ես, բայց քո ասածը հեքիաթից էլ վատն է, կեղծ։
տանոն էստեղ էր։ Ես գնացի, իսկ նա մնաց։ Եվ հետո իմացա, որ քո կյանքին վտանգ չի սպառնում, նա գնաց։ Խղճացել է, օտար մարդու համար էլ նույնը կաներ։ Տանոս շատ բարի սիրտ ունի։ Սխալ ես։ Բա ուրա, ուրա հիմա տանոն, եթե այդքան անհանգիստ էր։ Ինչի գոնե մեկ վարկյանով ինձ մոտ չի եկել։ Աստված ինձ մայրությամբ էր կրանք էր պարգևել, ես այն չգնահատեցի։ Ես չկարողացա լավ մայր լինել երեխաներիս համար, չկարողացա լավ կին լինել ամուսնուս համար, չկարողացա լավ զավակ լինել հորս համար։ Քեզ խլեցի քո ընտանիքից, միտես կանը քիչ էր նման պատժի արժանանալու համար։ Դու մի մտածիր, որ սա պատիժ է։ Պատիժ է։ Ու լավ կանես, որ դու էլ ինձանից հեռու մնաս, որ դու էլ չպատժվես։ Ես քեզ մենակ չեմ թողնի։ Իսկ ես ուզում եմ, որ ինձ մենակ թողնես։ Ինձ քո խղճահարությունը պետք չի։ Դու կին ունես, գնա քո կնոջ մոտ ու հաշմանդամ Անժելին մոռացիր։ Ոչ։ Եթե դու ինչ-որ բանի հանդեպ դրսկում ես, խնդրում եմ, գտիր այստեղ ինչ-որ մեկին, խնդրի, գումար առաջարկի, թող ինձ ներարկել ինչ-որ մի տեղ, որ ես քնեմ ու երբեք էլ չզարթնեմ, խնդրում եմ։ Հիվանդ ես դու, Անժել, հիվանդ են նաև քո մտքերը։ Եթե դու փորձես ինքնասպանության գնալ կամ դանես մեկ ուրիշի միջոցով, ոչ ես քեզ կներեմ, ոչ տանոն, և ամենագլխավորը Աստված քեզ չիների։ Ինձ ներում պետք չի, ես ամեն ինչի պատրաստ եմ։ Ես քո մասին հոգ կտանեմ, ես քեզ մենակ չեմ թողնում։ Ես երբեք քեզ վրա բեռ չեմ դառնա։ Ես թույլ չեմ տա, որ դու ինձ խղճաս։ Արդեն ինչքան ժամանակ է այստեղ եք, կարող եմ ինչ-որ բանով օգնել, ինչ-որ խնդիր կա։ Չհավատաց նա ինձ, չհավատաց։ Լուծվեց քո առավոտյան խնդիրները, նորմալ է ամեն ինչ։ Եվ որ այդ տականքին բռնեմ, ամեն ինչը կլուծվի։ Այ, Արտուրիկ, Արտուրիկ, կազլինը դե Արտուրիկ։ Ես նստած ծառի տակ, գամ ընգնեմ ձերքի տակ։ Աղջիկդ էլ քո դառնարում կտորն է, էլի, արա։ Ես ոնց որ շատ ես սիրում, հա։ Իսկ իվ այդ խաբար չկա, որ աղջկանը շնորհիվ քեզ բռից մեջ եմ պահում, այդ դուրակ։ Ա,
Տղա ջան, սա ի՞նչ բանն է, դուռը ի՞նչ ես կոտրում։ Մենակ չասեք, որ ձեր տղան տանը չի, որտեվ ես մեքենան իրա տեսել եմ։ Եթե նույնիսկ տանն է, քեզ ի՞նչ։ Ես ի՞նչ ա, հորս Սարև։ Հարասա ստեյա, թե աշկիս է երևում, հորս Սարև։ Չէ, չէ, ախպերս, աշկի չի երևում։ Քո ախպերն է, մեկ էլ եմ քեզ տեսության, տանոն ա, Բալայան տանոն։ Դե հիմա դա վետ քաշում ես ստեյի ծարա, քանի քեզ 4 հոգով հորիզոնական դիրքով չեն իջես ռեստից նասինքի վրա։ Սպարտակ, մարդավարի խոսեք, տեսնենք էս տղան ինչի ա եկել, ինչ ա ուզում, հետո նոր կխնդրեմ, թող գնա։ Չէ, մի չէ, խնդրեք, լսա վիճակը նայլը, հնս նորից լակել է, իշել է, որ ընձը պտի հյուր գա, չես իմանում արա, որ ես ակը կարողա չդիմանամ ու ոտերը սրպեմ վրե տարա։ Ճիշտ ես, համաձայն եմ քո հետ, մի քանի ժամ առաջ սրբեցիր, բայց հիմա արդեն իմ հերթն ա եկել, հասկացար, այ էժան, դու էժան տղա ես։ Դա վայդ քաշիստեից ասում եմ արա, բան ունես ասելու, կիշնեմ կասես արա ռադ քաշկան։ Մի վարկյան, թող ես տղան բացատրի ինչի ա եկել, ինչի ա քեզ հիշել, չէ որ դու նրան վաղուց մոռացել ես։ Էդ ինքն ա լե ինձ մոռացել։ Չէ, տիկին, դուք սխալվում եք, ինքը իմ անձով ա տառապում, ու գիտեք ինչ աստիճանի ա տառապում, որ ինչ-որ խորամանկ թաքուն քայլեր ա անում, ու էժանագին ամենակարևորը քայլեր։ Դու մամա լենքային վերցրով գնացեք սենյակ։ Էդ ինչի, վախում ես քո ընտանիքի մոտ ասեմ դու ով ես, հա, թե ինչ աստիճան ես իջել ներքև։ Արեք բոմշ, տարջես տեղ տարա։ Արտակ լռիմի։ Տղա ջան, ինչ ես եկել, ինչ ես խուժել մեր տուն, ի՞նչ ա եղել, պատմիր։ Մամա ջան, արդեն ինքը գնում ա, ռադդ քաշի արա։ Եկել եմ քեզ ասելու, որ դու չես խափում ինձ, ապրես, դու լավ հարված ինձ հասցրեցիր վարձ ու սաթելի միջոցով։ Շնորհակալություն կարաս չասես արա։ Սպո, կարող ես բացատրել ինչ ա այստեղ կատարվում։ Դու ոբշի մետ ձենդ կդրիլա։ Կատարվում ա էն, որ Սպարտակը որոշել էր մի հատ լավ բարի աղջկա փող տար, վարձեր։ Դե էլ իշ գլուխները ծավացնեմ, մի հատ աղջկա փող էր տվե, որ այդ աղջիկը տենց վարձով սիրի ինձ, ու հարցերն ա, որ ես էլ էի սիրարվետ աղջկան, սկսել էի սիրել, ու սկսել էի հավատալ, որ ինքը մահացու հիվանդ ա, այդքան էժան ես դու։ Այսօր ոնց որ շատ չես խոսում արա։ Վերջացրեք։ Սպո, բացատրի ինչ ա ասում տանոն։ Ես քեզ շնորհակալ եմ, որ ինձ ավելի ուժեղ դարձրիր։ Սա ինչ բան ա, խելքի եկեք, ոնց որ վայրենի լինեք։ Արա, ավելի վատ օրն եմ քեզ գցելու արա, քեզ սարկելու եմ ոչ մի բան, ջուր եմ սարկելու արա։ Սպո, լռի, տղա ջան, գնա, հա։ Ինչի համար, միայն նրա համար, որ ես էլ եմ Բալայան։ Դու ես թքած ունեմ, արա, բաբշե, որ դու Բալայան ես։ Դու ես էլ թքած ունեմ։ Թքած ունես, բայց ես լավ էլ հորս մողերը վեգալար, 20% վեգալար նստար վրեն, հա, դու ես թքած ունես։ Որո հլը հանգստացի, արա, ես էլ 20% բաժնե տոմսերը վերադարձրել եմ հետ, արա, կարաս հանգիստ ապրես քո համար։ Տղա ջան, մի հատ հանգստացիր, վատ ես գում քեզ։ Սպարտակ, չի կարելի, մարդու հետ էսպես վարվել։ Արա, ես դու պաշտպան չկանես, մասել էի, հա։ Ջավսոս, որ ես աղջիկը քո կինն ա։ Հորդո, ես քեզ կսպանեմ, մարա, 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 տակ։ Տղա ջան, խնդրում եմ, գնա էլի, գնա։ Ես քեզ հանել էի ինքյանքիցս, բայց դու էլի փորձեցիր ամեն ձևերով ներխուժես ինքյանք, բայց ասեմ իմանաս, որ ես անգամ մինչև քեզ չոչնչացնեմ, չեմ հանգստանում։ Վատ ես, տղա ջան, Էմիլի, տանո։ Ես պարտվում եմ, Ֆրիկ, պարտվում եմ, կորցնում եմ փառքս, հնարավորություններս, փողերս, ծնկի եմ գալիս։ Այդ քո ասածին ոչ ես եմ հավատում, ոչ էլ դու ինքդ։ Այդ մասին ես մենակ քեզ կարող եմ խոստովանել։ Ինչ այդքան վատադրությունը։ Հա, ավելի վատ չի էլ լինում, ես ոնց որ թե արդեն հանձնվում եմ։ Պապ, դու էլ նույն ձև շարունակիր, դու ոնց էիր ասում, որ միշտ էլ ելքը կա։ Դե հա, ելքը կա, բայց հանձնվում եմ, իսկ այն ժամանակ հաղթում էի, որովհետև չէի հանձնվում։
բայց դու հիմա էլ չես հանձնվում։ Չէ, ես չեմ հավատում, պապ, դու չես հանձնվել։ Ես վերջին մարդն եմ, ով կհավատար իմ պարտությանը, բայց եթե ես արդեն այդ մասին խոսում եմ քեզ հետ, նշանակում է հասկանում եմ ու զգում եմ, թե ոնց է հողը փախչում ոտքերիս տակից։ Հա, բայց դու մենակ չես, պապ, ես քեզ հետ եմ, մենք մի ելք կգտնենք, ես չեմ թողի, որ դու պարտվես։ Հա, բալես, ես իմ ամբողջ կյանքում ապրել եմ չպարտվելու պայմանով, բայց էլ չեմ կարող։ Ինչի՞ քեզ ռեսուրսներ են պետք, փողը չի հերիքում, ես կարող եմ Ագնեսին դիմել, նա ինձ համար ամեն ինչ կանի, պապ։ Ցավը տանեմ, Ֆրիկ ջան, դու չես հասկանում, որ այդ յուրիկը ինձ ամեն կողմից նեղնա գցել ու ճնշում է, փակել է իմ բոլոր ճանապարհները։ Բայց մտածի, մի ելք պետքա որ լինի այս իրավիճակից դուրս գալու համար։ Ես յուրիկին կսպանեմ ու թող լինի ինչ լինում է։ Հա, դու այդ քո քայլով ոչ կհաղթես Բալայանին, ոչ էլ քո խնդիրները կլուծես, պապ։ Այ բալա, հասկացի, ախր միլիոններով ֆուրս անհետացել է, ու ես չեմ կարողանում ապացուցել, գիտեմ, որ դա յուրիկն է արել, բայց չեմ կարողանում ապացուցել։ Հա, բայց քո դիրքերը լավ էին, պապ, այդ ոնց եղա, որ միանգամից ցած գլորվեցիր։ Միանգամից չի, սա երկար պատմություն է։ Ես չեմ ուզում քեզ այսպես տեսնել։ Չես ուզում, ուրեմն օգնի։ Ասա, ոնց։ Բանալա, Բալայան ընկերոջդ համոզի թող անցնի մեր կողմը։ Ինչի համար։ Ինչի համար, որ յուրիկի ձեռը չընկնի տանոյի հետ 20%-ը, թե արդեն ընկել է։ Եթե ընկածել չլինի, պապ, դու տանոյի հետ հույսեր մի կապինա Բալայանը, հույս չունենաս, որ ինքը անցնի մեր կողմը, ուհելի հորդեմ։ Ես չեմ ուզում, որ ինքը մեր կողմն անցնի, եթե նա հորը չի տվել այդ 20%-ը, արդեն իսկ դրանով ինձ լավություն առած կլինի։ Չեմ խոստանում, որ կհամոզեմ տանոյին, բայց կխոսեմ, իսկ քեզ սենց կոտրված էլ չեմ ուզում տեսնել, լավ, պապ։ Ինչ գնով է լինի, ես գտնելու եմ քեզ։ Ստեղ լիքը բաբի ճաշակով աներ կա։ Է, Վիտուս ջան, ասա դուք ինչ երեխա չեք ունենում։ Ընկել խորդ մամա պապա եք ման գալիս, Լիլիկը քիչ էր, հիմա էլ դու։ Ուզում էիր տանոյի հետ խոսայիր, խոսացիր, հիմա ինձ ինչ ես զանգել, որ շնորհակալություն ասես։ Վիտուս, դու պետք է հնարավորություն ստեղծես, որ ես հանդիպեմ տանոյի հետ, ես պետք է խոսեմ նրա հետ։ Ու նենց է, որ ինքն էլ ցանկություն ուներ քո հետ հանդիպելու։ Համել դուք դեռ չեք հանդիպել։ Հանդիպեցինք ու ինքը իմացա ողջ ճշմարտությունը, ինքը հիմա ատում է ինձ։ Ինչ ճշմարտություն չհասկացա, կամ ինչի քեզ պետք է ատի, եթե չես գնացել հանդիպման։ Տանոն իմացա, որ իմ ու իրա հանդիպումը պատահականություն չէր։ Ոնց պատահականություն չէր։ Էս ամեն ինչը պլանավորված էր Սպարտակ Բալայանի կողմից։